Այսօրվա նիստի ընթացքում պետք է մի շարք կարևոր հարցեր քննարկենք։ Այսօրվա օրակարգում ընդգրկված է նաև համաներում հայտարարելու մասին որոշման նախագիծը, որը մենք քննարկենք, դրամփակ ռեժիմը, որովհետև օրենքը նախատեսում է, որ ազգային ժողովի, հանձնաժողովի նիստում քննարկում պետք է լինի դրամփակ, դրամբանական չի լինի, եթե կառավարության նիստում դրամբաց քննարկվի, հետո ազգային ժողովի, հանձնաժողովի նիստում դրամբաց, բացի այդ մենք օրենսդրական նախաձեռնությամբ ենք հանդես եկել և վաղը պիտի խնդրենք հրավիրել ազգային ժողովի արտահերտ նիստ, որպեսզի մյուս շաբաթ ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթաժողովի կապակցությամբ երկու օր հայտարարվի ոչ աշխատանքային օր, դրա համար անհրաժեշտ է որոշակի օրենսդրական փոփոխություն և ըստ էության հիմա, քանի որ շատ մեծ են ծավալները և եզրակացությունը այն է, այդ թվում ոստիկանության, որ շատ ավելի ճիշտ կլինի, որ այդ երկու օրը հայտարարվի ոչ աշխատանքային, մենք այդ ուղղությամբ կգնանք։